Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ես Օֆելիա Կամավոսյանն եմ։ Հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է, առաջին հայկական մեդիա նախագիծը նախատեսված 60 եւ ավելի տարեկան անձանց համար։ Հաղորդման շրջանակում մենք անդրադառնում ենք ավագ սերնդի ներկայացուցիչներին հուզող բոլոր հարցերին՝ առողջ ապրելակերպ, սննդակարգ, հոբիներ, վաստակած հանգիստ։ Հաղորդման շրջանակում մենք ներկայացնում ենք նաև հաջողությունների պատմություններ, ներկայացնում ենք այն անհատներին, որոնք չնայած պատկառելի տարիքին գործունյա են, սիրում են կյանքը, կենսախինդ են եւ նրանց կյանքի տեմպը կարող է օրինակ լինել բոլորիս համար, այնպես որ նոր թափ եւ երկրորդ շնչառություն վերցրեք։ Այսօրվա իմ հյուրը Վահան Մելիքյանն է։ Նա բայդարկա կանոե թիավարության մարզիչ է, բայդարկա թիավարության մանկապատանեկան մարզադպրոցի մարզիչ։ Բարի օր ձեզ, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք։ Բարև ձեզ։ Եվ այսօր տաղավարում եք։ Շատ ուրախ եմ։ Պարոն Մելիքյան, ձեր մասին պատմեք, ձեր անցած ուղու մասին, դուք երբ եք արդեն այս մարզաձևով հետաքրքրվել, զբաղվել։ Ուրեմն այս մարզաձևով զբաղվել եմ 1959 թվականից։ Մի երկար անցած դար, անցած դարում, հա, մի դար առաջ։ Հա, եւ մինչեւ հիմա ես այդ սպորտաձևով եմ, անցել ենք շատ բարդություններով, շատ բարդ ճանապարհներով, բանով հասել ենք սրան։ Ոնց ընտրեցիք դուք հենց թիավարությունը։ Հա, դպրոցում ես սովորել եմ բանում, ուրեմն Զեյթունի Հակոբ Պարոնյան անվան համար 59 դպրոցում։ Մարզիչը եկավ, իմ մարզիչը Անթարամյան Պողոս էր, ամերիկահայ էր եւ նորից հետ գնաց Ամերիկա։ Հա, դպրոցում հայտարարություն արեց, գնացի, ես հենց առաջի հայացքից սիրեցի սա, որովհետեւ մինչեւ այդ պարապել եմ ըմբշամարտություն, ես չէի սիրում դա։ Մարզիչը շատ խնդրեց, որ մնամ, լավ արդյունքներ ցույց կտամ, բան, բայց ես ընտրեցի թիավարությունը։ Ստեղ էլ բան ունեցա, հաջողություն, բան, սովետական միության չեմպիոն եմ դարձել երիտասարդների մեջ, բան, բայց այս սպորտաձևը ենթադրենք բան, շատ ջրային պետք է լինի, իսկ Հայաստանը ջրային ռեսուրսներից զուրկ է։ Իմ ժամանակ պարապում ենք միան այս Թողմաղ գյուղում, հիմա Վարդավառ լիճ ենք ասում։ Հա, Վարդավառի լիճ, հա, հիմա, բայց կոչվում է բանը Լեոնի այգի։ Հա, այնտեղ շատ վատ էր պայմանը, լիքը մամուռներ կային, բան։ Հետո բացվեց Երևանյան լիճը։ Մենք շատ հետո բացվեց։ Հիմա չկար, այդ էլա սարքում էին։ Հա, այն ժամանակ էդի չկար, իսկ դե լրիվ մամուռներ էին, հնարավոր չէր։ Ասես գտնում ենք, բան ենք անում, մենք հա որ գալիս ենք, էլի սիրում էինք։ Հետո դրանից հետո ձկներ բերին, գցին այդ մամուռը լրիվ կերան, մինչև այդ արդեն բացվեց Երևանյան լիճը։ Ու մենք շատ ուրախությամբ գնացինք այնտեղ պարապմունքների եւ ահագին չունենալով այդ ջրային մեծ պաշարներ, գետեր, լճեր, մենք այդ պայմաններում էլի ունեցել ենք, սովետական միության չեմպիոն ենք տվել, աղջիկ կար, Սոֆիկ ռայոնից էր, Սևանից, այնտեղ կար Թոմ Հակոբյան։ Գեղարքունիքի մարզը ամենաակտիվն է այս մարզաձևում թիավարության մեջ։ Որը։ Գեղարքունիքի մարզը։ Նկատի ունեմ Սևանը, Մարտունի, Վարդենիս։ Չի ասի, բայց այն որ ասում է քյորերի մեջ մի աշկանին թագավոր է, հիմա նա է, էլի։ Նրանց մոտ էլ այդ բաները, բայց համեմատ մեզ ինքը շատ մակույկներ ունի։ Մանկապատանեկան քանի դպրոց ունենք թիավարության այսօր։ Երկու։ Այդ Սևանի մանկապատանեկան դպրոցը եւ Երևանի մանկապատանեկան մարզադպրոցը, այդ երկուսն են։ Քանի սան ունեք, ինչպես են երեխաները գալիս, ընտրում հենց այս մարզաձևը։ Հա, որոշ մարդիկ գալիս տեսնում են, իսկ հիմնականում գնում ենք դպրոցներից հավաքում ենք։ Եթե մտնում ես դպրոց, ուրեմն շատերը չեն էլ իմանում ինչ է թիավարությունը։ Հա, մեկը կարծում է ձիավարությունն է, մեկը էս է, մեկը նա է։ Հետո ենթադրենք 10 հոգի գալիս են, 10-ից մեկը չի մնում։ Հիասթափվում գնում են, առաջինը պայմաններ չկա, վատ է։ Հա, երկրորդն էլ բոլորը չի որ սա տարածված ձև չի էլի Հայաստանում, դրա համար չեն սիրում։ Հա, հիմա ես այդ առաջի անգամ որ այդ գյուղ գնացի, դες ես հիմնականում ստեղ եմ էլի։ Հա, հիմա դրան էլ կանդրադառնանք։ Լավ, դուք որ Երևանում ծնվել եք, Երևանում ձեր գործունեությունն էր, ինչու որոշեցիք տեղափոխվել գյուղ։ Ամենաառաջինը այնտեղ այդ լճերը որ տեսանք, դա սովետական միության ժամանակ ավազ են հանել, ավազահանքեր ա եղել, բայց Արարատյան դաշտում որ ջուրը շատ էր, առաջացել են լճեր։ Ես մեծ ոգևորությամբ գնացի, որ այնտեղ պարապեմ եւ ցույց տամ իմ ունակությունները այդ սպորտաձևում։ Հա, առաջի տարին մի քանի հատ մակույկներ տարանք, էլի։ Կային, հələ այս նոր ձևի մակույկներ դեռ չկային։ Ամբողջ աշխարհում չկար, այդ հներներ, բաներ դրանցով։ Հա, ուրեմն շատ երեխեք եկան որպես նորույթ։ Եվ մենք մեկ ամսվա պարապող էինք, եկանք Հայաստանի առաջության մասնակցինք, ու պատկերացնում եք, երկրորդ, երրորդ, չորրորդ տեղեր գրավեցին այդ երեխեքը։ Հա, որովհետև ընդհանրապես գյուղ երեխեքը շատ ամրակազմ են։ Հա, որովհետև ուտում են նատուրալնի։ Դե կատնա, մածունա, հայաթից այդ մրգերն են բանը։ Հետո ներառված են, ընդգրկված են գյուղատնտեսական աշխատանքներում, ծառ են մագլցում, հեծանիվ են քշում ի վերջո։ Հիմա իմ մոտ երկու եղբայր են գալիս, մեկը 8 տարեկան, մեկը 11 տարեկան։ Ուրեմն մի երկու օր չեկան, աս ինչ եղել, բաս պապային օգնում ենք, պապան տրակտոր ունի, խոտ են հնձում, ուրեմն այն 8 տարեկանը տրակտորն է քշում, պատկերացնում եք, այն 11 տարեկանը այդ ոնց է կոչվում այդ, ոչ, գրուզավիկի վրա է, հա, հիմա պապան տալիս է խոտը, նա դարսում է, տեսեք այդ տարիքում, բայց դա էլի ֆիզիկական է, դրանք շատ ուժեղ երեխեք են, եւ պլյուս սնունդը դրանց մոտ, կով ունեն, բան ունեն, հավ ունեն, էս ունեն, են, այդ առավել, ասում եմ, մեկ ամսով պարապող էին, բայց ընթացքում ես ոչ մի մակույկ չստացա, դրանք շարքից դուրս եկան։ Հա, հիմա իմ մոտ մի մակույկի վրա 5-6 երեխա 10-10 րոպե նստում վեր են կանում։ Դրանք ոչ արդյունքի կհասնեն, ոչ էլ կսիրեն, ոչ էլ կգան։ Պարոն Մելիքյան, թիակներ են հարկավոր, մակույկն է, փրկօղակներ, շատ մեծ ռեսուրսներ չի պահանջում այս մարզաձևի համար։ Դուք ինչ որ ջանքեր գործադրել եք, որ ֆեդերացիա վստահաբար կա, դիմեք, նախարարությանը դիմեք, ինչ որ մի կերպ, եթե կա հետաքրքրություն, զարգացնեք։ Այո, ես դիմել եմ եւ ֆեդերացիային, եւ սպորտ դպրոցի տնօրենությանը, եւ նախարարին։ Հիմա մեր սպորտը գտնվում է գիտության, կրթության, մշակույթի, սպորտի նախարարություն, 4 ձև։ Հիմա նախարարը չի կարող զբաղվել սրանցով, բայց նախարարին պետք է մատուցեն, հասկացնեն, ասեն։ Ենթադրենք մի մակույկը կարա 10-15 տարի օգտագործես։ Ենթադրենք 3000 եվրո տաս, բայց 15 տարվա համար եվրոն շատ չի։ Բայց կան ավելի էժաններ։ Հիմա Վրաստանը արտադրում է 700 դոլար, որ շատ էժան է։ Մի ուրիշ տեղ, հետո Եվրոպայից կարող են նրանք ձրի էլ բերել։ Իրանց մոտ սենց է, սպորտ կլուբները, ենթադրենք 2-3 տարին մեկ այդ լոտկեկը տալիս են ինչ որ, ասես մեր նման պետության, Աֆրիկայա, ես իմ Հնդկաստանա բանա, բայց կազմակերպիչ չկա։ Հասկանում եք, բայց բերելը պետք է մենք մեր հաշվին բերենք։ Պարոն Մելիքյան, ինձ հետաքրքիր է հետևյալը, դուք ավագ սերնդի մարզիչներից եք, ոնց որ միջին սերունդը, որ ձեզ պիտի որ փոխարինի կամ արդեն փոխարինում է, իրենք արդյոք նախանձախնդիր են։ Չէ, հիմա միջին սերունդ չկա, ասեմ։ Մեր ժամանակ, այսինքն ես կարողացա ֆիզկուլտ ինստիտուտում բացել բաժին։ Իհարկե իմ ասելով չէր, բայց դիմեցինք, բան ընդառաջեցին։ Դրանից հետո էլ բաժին բացելու համար ամենակիչը 10 հոգի մարդ պետք է լինի։ Հա, դրանից հետո արդեն չկան, հատուկեն մարդիկ են լինում, ընդունվում են, գալիս աշխատում են։ Հիմա ներկա մոմենտում, եթե չեմ սխալվում, մարդ չկա թիավարությունից ֆիզկուլտ ինստիտուտում սովորող։ Այդ միջին սերունդը, որ ասում եք, չկա։ Հետո նայեք, տեսեք, հիմա Հայաստանի առաջնությունն է լինում, ընդամենը 4 հոգի մարդ կա, որ ոչինչ են քշում, հա։ Եվ դրանք գնում են, եթե հնարավորություն լիներ տեսնել, այս վերջերում եղավ այդ մրցումները, ցույց կտանք էլի ոնց են քշում։ Վերջի տեղից ահագին հետ են գալիս, որոնք իրավունք չունեն մասնակցելու այդ մրցումներին։ Բայց ես նայեցի մինչև մեր հանդիպումը 2023 թվականին, ոնց որ թիավարության Հայաստանի հավաքականը կամ անհատներ կային, որ լավագույն տասնյակում էին եղել։ Չէ, ես էլ եմ ասում, այդ տասնյակը մի քիչ հարաբերական է։ Եթե ընդամենը 10 հոգի, ասեմ ինչի է այդ ձևի հավաքում։ Ենթադրենք մասնակցում է մի 40 պետություն, այնպես չի որ 2-3 պետություն է, բայց հիմա մի քիչ ուրիշ է։ Այն ժամանակ ենթադրենք կամանդը լրիվ թիմը պետք է մասնակցեր։ Այսքան, այսքան ձևով կազմում էր մի 20-30 հոգի մարդ, բայց հիմա մի հոգի ունես, կարող ես մի հոգով մասնակցել։ Հիմա ենթադրենք վերցնենք սենց բայդարկա մեկ տեղանոց։ Ենթադրենք Հունաստանը չի բերել, մյուսը չի բերել, էս չի բերել, հավաքվում է 10 հոգի ընդամենը։ Հա, հիմա այդ 10-ից դու որ գաս 10-րդ տեղը, նշանակում աշխարհում եկել ես 10-րդ տեղը, բայց մասնագետների համար դա վերջի տեղ է նշանակում եւ արդյունք չունի։ Իսկ ակադեմիական թիավարություն դա ունի 1, 2, 4 եւ 8 տեղ։ Դրանց մոտ ընդհանրապես շատ քիչ է։ Լինում է 2-3 հոգի կանգնում են ստարտ։ Հիմա մեզից եթե մեկը կանգնավ, երրորդն է, գալու է չորրորդը։ Ու գալու է ասում է ես չորրորդն եմ բռնել աշխարհում։ Ֆակտիկի այտենց է, բայց դա արդյունք չի էլի։ Հիմա մենք էլ, ես էլ հիմա գնամ կանգնեմ, վերջի տեղը կգամ, կասեմ բանա։ Հիմա այդ 8-երը որ դուք ասում եք, 8-րդը որ եկել են, ընդամենը եղել է 8 լոտկա։ Նու տարբեր պետություններից եւ այդ միակույն էլ որ կրել են վատ չի։ Ասեմ, էլի արդյունք է, էլի։ Ինչով է առանձնահատուկ թիավարությունը մարդու համար, երիտասարդի եւ այսօր ըստ ցանկության նաեւ տարիքն առնելուց հետո կարող են մարդիկ սկսել զբաղվել։ Մեր սպորտաձևը թիավարությունը մի քիչ բան է, ծերական է։ Այսինքն դու կարող ես մինչև 50 տարեկան պարապես ու մասնակցես մրցումներին ու լավ զգաս։ Մեր ժամանակ աշխարհի չեմպիոններ մեկը կար Ֆրիդրիկսոն, բանից էր, Ֆինլանդիայից էր, իսկ Սովետական Միությունից կար Պիսարև, Սիլաև, մինչև 48, 50, 40 տարեկան քշում են եւ առաջի տեղ են գնում։ Երկարակյաց սպորտ ա սա։ Ենթադրենք 18 տարեկան, 20 տարեկաններում դու չես կարող այն արդյունքը ցույց տալ, որ բայց արդեն 20-ից հետո 30 իսկական տարիքն է թիավարողների համար։ Բայց մեր մոտ բայց որոշ սպորտաձևերում 30 արդեն կարիերայի ավարտ է։ Հա, այդ շատ ձևերում, օրինակ լողա, ես իմ ցած ջրի մեջ բան, դրանք 20 տարեկանից էլ են թողում։ Բոքսը, բանը, նրանք չեն կարող երկար դիմանալ։ Դե մշամարտությունը կարող է մի քիչ դիմանալ, բայց ընդհանրապես մեծ մասամբ թեթև ատլետիկան թեկուզ բան, նրանք չեն կարող այդքանը, բայց մեր ձևը կարող է սպարապել։ Հիմա ներկա մոմենտին մեր մոտ կա մի հոգի 40 տարեկան, այն մնացածները մի ես իմ 25, 22, բայց կարևորը որ գալիս են, զբաղվում են, թեկուզ սիրողական։ Հա, ինքը գալիս է, նույնիսկ գնում է, մրցումներ է գնում, բայց դա անարդյունք է, էլի։ Նույնիսկ ամոթ է, որ նա ենթադրենք հաղթում է այդ 25 տարեկանին, ենթադրենք 22 տարեկանին, դա նշանակում է, որ մեր այդ սպորտը զարգացում չունի։ Բայց հետաքրքիրն այն է, որ դուք թեև զարգացում չկա, թեև ինչն է ձեզ ուժ տալիս շարունակել մնալ Ես միշտ այն հույսով եմ, որ կլինի մի օր ինձ կտան լոտկա, ես կարող եմ չեմպիոն պատրաստել։ Ես լավ աշակերտներ եմ ունեցել։ Այդ տարի տեսեք, մի ամսում այդ ապագա գյուղից ահագին երեխեք եկան, բայց գնալով այդ մակույկները կոտրվեցին, հետո արևի տակ տեղ չկա։ Մի 10 տարի մենակ իմ մեքենայի մեջ էին, մի հատ Ժիգուլի կա, այդ դրանցով 8-9 հոգի դրում եմ, տանում բերում եմ, դրա մեջ հանվում էին, հագնում էին, ոչ տուալետ, ոչ դուշ, ոչ մի բան չկար, էլի։ Հիմա մի հատ բուդկա են տվել։ Երևանյան լճի մոտ։ Չէ, չէ, ես հիմա ապագայում եմ աշխատում, ապագա գյուղում։ Այդ լճերը, որ ասում եք, այդ Հա, այդ լճերը, որ ասում ենք, պարապելու համար հիանալի տեղ է, բայց էլ եմ ասում, չկա գույք։ Չեն տրամադրում, չեն ուզում։ Քանի որ ես էլ շփումս քիչ է դպրոցի հետ, ենթադրենք մի լոտկա, երկու, երեք լոտկա ստանում են, նրանք իսկույն վերցնում են։ Վանին պետք չի։ Նա գյուղում է, նրան չպարապել կլինի։ Բայց այդ պայմաններում ես էլ եմ ասում, տվել եմ այս բաներում չեմպիոններ Հայաստանի։ Մոսկվայի մասնակցի։ Իսկ օգոստոսին Սևանում Սևանում բան էր, Հայաստանի պատանիների առաջնություն էր։ Մասնակցինք, ինձ համար այդ արդյունքը վատ չի, որովհետև մասնակից երեխեքը բանը, երկու հոգի, մեկը երրորդ տեղ եկավ, մեկը առաջի տեղ եկավ, վրացիներ էլ էին մասնակցում։ Այդ Վրաստանից առաջի տեղ եկան, մերոնք երկրորդ, բայց մեծ երեխա էր, երեխեքը ճանաչին, որ ուրիշ բանում մրցուղիում այդ մասնակցել է։ Ապացուցեցին, որ դա իրանց տարիքին չի, հանին իրանք առաջի տեղ եկան։ Հա, իսկ մյուսներն էլ 8 տարեկան, 10 տարեկան եւ իրանց համար այդ պարապելու ժամանակաշրջանի հատվածում հիանալի արդյունք ցույց տվին։ Շատ լավ էր։ Ես որպես մարզիչ գոհ եմ իրանցից։ Բայց հիմա այդ երեխեքը, որ այդ 12 ինչի համար մնացին, որտեղ այնտեղ այդ Սևանի մագույկներով մենք պարապում էինք։ հիմա որ եկել են այստեղ, էլի մի լոտկով 4 հոգի հերթով սպասում են իրանց։ Դա երբեք օգուտ չի բերի մեզ։ Հասկացա։ Ընդհանուր առմամբ երկու մարզադպրոցում քանի երեխա է մարզումներին հաճախում։ Դե գիտեք ոնց է, ես տոշտի քանակը չեմ ասի, բայց էլի շատ չեն, մոտարապես մի 70 հոգի մասնակցում են, բայց այդ 70-ից որոնք պետք է մասնակցեն պիտանի, 4-5 հոգի մարդ են կազմում։ Այդ 4-5 հոգին էլ գնում են աշխարհի առաջնության։ Այ ես ափսոս իմ հեռախոսով չունեմ։ Այս վերջում մի 10 օր առաջ մրցումներ եղավ աշխարհի առաջնություն Իտալիայում։ Մենք նայում ենք, ուրեմն 5, 6 հոգի, 7 հոգի գալիս են, էլ դրանից հետո մրցույթ չեն տալի։ Դրանց մեջ արդեն հայերն են։ Իրանք վերջի տեղից շատ են հետ գալիս։ Այդպես չպիտի լինի, էլի։ Իսկ եթե համեմատում եք տարածաշրջանի երկրների հետ, Վրաստանի մեր պատկերը ինչպիսին է, այնտեղ զարգացած է սպորտաձև։ Վրաստանի հետ համեմատեմ, Ռուսաստանը շատ մեծ երկիր է եւ ունի շատ ռեսուրսներ։ Հա, ռեսուրսներ, դե մակույկներ, բաներ, էսյան, ամեն ինչ ունի։ Վրաստանը մի երկիր է, որոնք դրանք չեմ կարող էլի ոնց ասեմ, որ ինչ ձևի մարդիկ են։ Սլալոմը այդ բանը նա արագահոս ջրերում որ գնում են։ Ուրեմն սովետական միություն եկավ գիտեք 65, 66 այդ թվերին։ Նրանք միանգամից այս բայդարկա քշողներին վերցրին դրին այդ սլալոմ սպորտաձևը։ Եւ մի 10 տարի ամբողջ սովետական միության հավաքականը վրացիներ էին։ Իսկույն դպրոցներ բացին սլալոմի բանի էլի, մեզ էլ ասին եկեք ինձ ինչքան կանչին արի արի գնանք, բայց որ հիմա բանում աշխատում է Լիոնի այգում, իմ աշակերտն է, նա գնաց։ Դե մենակ ես չուզեցա դպրոց թողեի, բանանեի գնայի։ Նա դարձավ սովետական միության չեմով այդ ձևից։ Պատկերացնում եք։ Իսկ հիմա հենց թիավարությունից։ Հիմա թիավարությունից էլ եմ ասում, եթե լինեն պայմաններ, այդ գյուղական պայմաններից, տեղերից ահագին երեխեք կհավաքվեն։ Դպրոցում, որտեղ աշխատում եմ, որ մի քիչ պայմաններ եթե լինեն, ահագին երեխա կգա։ Բայց որ գալիս են, պետք է արդեն նստեն, պարապեն։ Հետո պարտադիր է բանը, այդ փրկարար նավակը, որտեղ մենք որ մի քիչ ջուրը սառում է, էլ ենք պարապում։ Նա կարող է ընկնի ջուրը եւ չկարանա լողանա, բայց ես անմիջապես պետք է հասնեմ նրան։ Հիմա հիմնականում Երևանում եւ թիակները, եւ մակույկները, ամեն ինչը երկու հոգու ձեռքի է գտնվում։ Երկու մարզիչ են, դրանց մոտ են։ Իսկ մեր մոտ հիմա որ եթե մեկը գա ստուգի, կտեսնի էլի դրությունը ոնց է։ Երկու հատ լոտկա կա, որ մեջտեղի սկսվել է, եթե մի կերպ կկապցնենք, բան կանենք, կքշեն, բայց դրանք մրցակցական լոտկեք չեն։ Չեն կարող մարզվել եւ արդյունք ունենալ։ Հիմա մեր մոտ բանը, ենթադրենք, խոսքը դրան չի էլ որ այդ թույլ է բանը։ Եթե մի քիչ արդեն դու հավասար քշում ես, մագուտն է առաջին տեղ բերում։ Դա մեծ նշանակություն ունի, էլի։ Հիմա ես չասենք, որ սպորտ դահլիճ պիտի լինի, մարզվելու հնարավորություն, լոգանքի, համապատասխան հագուստ, հանդերձանք։ Ամեն ինչ հնարավոր է։ Մեզ հիմա ինձ ընդդեմ մենակ մագուկներ տան, հերիք է։ Ես ամեն ինչ կստեղծեմ այնտեղ։ Երեխեք էլ շատ կհավաքեմ։ Հիմա մոտավորապես իմ մոտ կա 8-ից 9 երեխա։ Եթե դրանք իրար հետ եկան, բոլորը միասին, ուրեմն մի մասը չի պարապելու։ Իրոք չկա ոչ մի բան, բայց նայեք, հիմա նախարարություններ են բոլորը, իսկ սովետական միության մեջ վարչություն էր, այդ Աբովյանի վրա, հա, մի, ոնց ասեմ էլի, մի 20-30 երևի ղեկավար չկար, բայց օլիմպիական չեմպիոններ ենք տվել, աշխարհի չեմպիոններ ենք տվել, եկա խմբեր կար, հիմա սպարտակիադաներին մասնակցում էին մեր սպորտաձևը, 40 հոգի մարդ էին գնում։ Դու պատկերացրեք 17 15 ռեսպուբլիկա, Մոսկվա, Լենինգրադ առանձին են մասնակցում, 17-40 մենակ մեր սպորտաձև են, ինչքան մարդ էր, բայց քանի սպորտաձև կա, այդ բոլորից պարտադիր պիտի մասնակցեիր, այսինքն դա տոն էր, ժամանակներ էր, այո։ Հա, դա տոն էր, տոն, ժողովրդական տոն էր, ոնց որ ասած։ Պարոն Մելիքյան, այսօր ձեր կենսակերպը առողջ է, ակտիվ է, դուք 82-ում մտքի պայծառություն ունեք, ֆիզիկապես ոնց որ չեք խեղճանում։ Այո, շատ լավ եմ զգում ինձ։ Երկրորդը շատ հաճույքով գնում եմ այդ սպորտաձևը, եւ հա, ասեցին չի մորգը, երևի կիսատ մնաց շեղվանք բանից։ Ես այդ գյուղ գնացի, որ այդ սպորտով պարապենք։ Ես իմ ունակությունները ցույց տամ, բայց գնալով որ այդ մակույկները վերջացան, ջարդվեցին, հենց սենց էլ մնացինք։ Բայց այդ պայմաններում էլ եմ ասում, աշխարհի առաջնության մասնակցեցին, Հայաստանի չեմպիոն եմ տվել, բայց էլի այդ բաների համար թքին գնացին, էլի լոդկա չկա, էս չկա, այն չկա, էլի։ Հիմա էլի նոր երեխեք ենք հավաքում ու ասում եմ, հույսս չեմ կտրել, որ մի օր ես կարող եմ իմ ունակությունները ցույց տալ այդ սպորտաձևում։ Դուք ձեզ քանի տարեկան եք զգում, 82 թե ավելի երիտասարդ։ Հիմա։ Հա։ Տարիքը ո՞նց եք զգում ձեր։ Շատ առույգ, շատ լավ, ամեն ինչով։ 43 թվից ծնված եմ 1900։ Դե տարիքը դուք ո՞նց եք զգում ձեր։ Նորմալ։ Հենց 82 թե ավելի երիտասարդ։ Չէ, տեղեր կա երիտասարդ, տեղեր էլ կա հենց այդքան։ Այդ որ տեղերն ա, որ երիտասարդ եք զգում ու որտեղ որ տարիք իրան ասում է։ Սևանում մենք միասին, բոլորի հետ միասին, ես իմ աշակերտները բարձրացանք սար։ Հա, ես իրանցից հետ չմնացի, որտեւ իրանց մենակ չէի կարող թողել։ Դե արդեն են վազել ա, ենթարենք էս ա, էն ա, այդ ուտել խմելու մեջ արդեն ես ինձ բան եմ զգում, ծեր եմ զգում։ Խմելուց հեռու եմ, ծխելուց հեռու եմ։ Դե էլ Իսկ սնունդը, արթնանալը, մարզվելը կա, թե չեք անում վարժությունը։ Հա, ես ոնց քնեմ, բանը, ժամը 6-ին ավելի մի քիչ շուտ արթնանում եմ, որոշ մարզություններ եմ անում։ Ես ունեմ բան այնտեղ տիբեթական վարժությունների խումբ, էլի։ Էդ եմ անում, դե հիմա էլ բանով, էդ TikTok-ով, YouTube-ով, այնքան բաներ են անում, մատերա, ես իմ ականջա բանա, որոշ բաներ էլ դրանցից եմ օգտվում, անում եմ։ Քանի տարի եք անում այդ վարժությունները։ Այդ վարժությունները ճիշտ ասած վերջերս եմ անում, բայց հիմնականում զբաղվել եմ, տանը գիր ունեմ, բան ունեմ, դրանցով միշտ զբաղվել եմ։ Մինչև ես բանից YouTube, մութուբ էլի։ Իսկ դուք ձեզ երկարակյաց համարում եք։ Չէ, 80 ինչ երկարակյաց։ Հա։ Դե մինչև 100 հասնես նոր էդի երկարակյաց կլինի։ Հիմա միջին տարիքում եք, կարելի էսպես ասել։ Այդ ձև էլի, որտեվ ես չէի հաշվի, որ ես երկարակյաց եմ, այժմ 80-ը շատ է, էսա, այնա, այն Աբխազիայում կա 100 տարեկանների երգի պարի խումբ։ Դրանց մի օր հարցնում էին, բա ոնց ա որ էսքան կան, մեկն ասում է ես էս չեմ ուտում, մեկն ասում է չեմ խմում, մեկը չեմ ծխում, այն մեկն էլ լավ, նույնս լավ էլ դրբով մարդ էր էլի, մոտ 90 անց էր արդեն։ Դու ասում է համ ուտում եմ, համ խմում եմ, համ ծխում եմ, պիտի պրոստ ասում է քեզ լավ զգաս ու վերջ, ասում է ոնց կլինի շաշլիկ չուտես, էս չանես, էն չանես, ու նույնպես թռվռած որ երևի 16 տարեկանը չէր կարող անել։ Լավատեսությունն էլ կապ ունի երկարակեցության հարցում։ Հա, իհարկե, էլի, պետք է դու երբեք չպիտի քեզ ասես լավ չէ, ես եմ, էն եմ։ Հիմնականում Հայաստանում ընդունված է, ոնց ես, դե լավ էլի, յոլա են գնում։ Դա սխալ է։ Բա ինչ պատասխանենք, պարոն Մելիք։ Հիանալի եմ, լավ եմ։ Լավ եմ զգում։ Էդա, դե յոլա գնալը, լավ էլի, ապրում ենք էլի, սենց են Թումանյան ասացի նման ամեն մեռնողին երանի տալով, էդ չէ էլի։ Ինչ պիտի բան անես հիմա։ Կյանքը տված է վայելելու համար, գնահատելու։ Այո, պետք է վայելես, չմտածես, որ հավաքես, էս անես, էն անես, էլի հարստություն։ Հիմա որ վերցնենք մարզիչների մեջ ամենաաղքատ մարզիչը ես եմ, բայց ես չեմ բողոքում։ Մեր տնից որ ընդ գնում եմ պարապելու, մոտավորապես 15 կիլոմետր է։ 15 գնալ, 15 գալ, ամառվա ընթացքում համարյա ամեն օր ենք գնում։ Դες մոտ 100 110 հազար ռոճիկ է, բայց մաքուր 107 հազար ստանում ենք։ Ես չեմ բողոքում, չեմ ասում ինձ ավելացրեք։ Դրա կեսը գնում է այս ճանապարհի վրա, այդ երեխեքի վրա, կեսը։ Դե նստում, փչացնում են, էս են անում։ Երեխեքին դուք եք տանում։ Հա, տանում բերում եմ, էլի, հա։ Դե կան դες էլ են գալի, բայց հիմնականում ճանապարհում այդ հաղորդումը որ եղել էր, կողքս նստել են, էլի, որ ճամփեն քանի հոգի մարդ հավաքեցինք։ Այդ Ժիգուլու մեջ մի 7-8 հոգի մարդ լսվավ։ Մի հոգի ելել էր նկարողը։ Հա։ Ասում եմ, ես հաճույքով գնում եմ ու երբեք փողից չեմ բողոքում, որ տվեք, էս արեք, էն արեք։ Պարոն Մելիքյան, իսկ փորձել եք հովանավորներ գտնել, մարդիկ, որոնք որ հետաքրքրված են սպորտաձևում, թեկուզ դրսում, թեկուզ Թուրքից։ Օրինակ, տեսեք, այդ 100 մարդ կարդաց, այդ մինչև Ամերիկայում էլ են կարդացել։ Էս հիմա որ մեր տանն են այդ հյուրերը, իրանք էլ են կարդացել այնտեղ։ Հա։ Բայց ոչ մի եթե լիներ, եսին ֆուտբոլ, էս, են կգային շատերը, բայց շատերը չեն էլ իմանում էս ինչ սպորտաձև է։ Հիմա մեզ այդ հովանավորները պետք, էս ընկերս որ եկավ, հագին բան, մայկա տրուսիկ էր ուղարկել, այդ կանխիկ գումար տվեց, այդ 12 օր գնացինք, այդ ժամանակ առաջի տեղ բռնեցին, մի հատ աղջիկ, մեկ էլ մի հատ տղա։ Այսինքն, եթե լինում է հովանավորչություն, լինում է օգնություն, աջակցություն, Հա, իհարկե, դա շատ դրական կլինի, շատ լավ կլինի, բայց մինչև այդ հովանավորությունը ենթադրենք, սա էլ եմ ասում, Վրաստանի լոտկաները շատ էժան են, 700 դոլարը դա մեծ գումար չի։ Կարան դրանցից բերեն, բաժանեն։ Պարոն Մելիքյան, ձեզ երջանիկ լինելու համար ինչ է հարկավոր։ Ձեր բոլոր աշակերտները մեկական, մարզվողները մեկական տավակ ունենան եւ այդ ամբողջ թիերից։ Չէ, ոչ, բոլոր մարզիչները, բոլոր մասնակիցները չէ։ Մի 10 հատ լինի այդ ամեն մեկից։ Ես կլինեմ շատ երջանիկ, ավելի աշխուժ կլինեմ, ավելի ոգևորությամբ կգնամ, գործի կգամ։ Երեխեքն էլ կուրախանան։ Հա, երեխեքը կուրախանան, իհարկե։ Հիմա գիտեք ինչ է, այդ երեխեն որ նոր է, հələ չի հասկանում ինչ է։ Գալիս ինչ տալիս ես, փայտ էլ տաս կնստի կքշի։ Բայց որ մի անգամ մրցումներին գալի տենում այն սիրուն լոտք է քնդե բան, հիասթափվում է։ Իմ մոտ գիտեք քանի երեխա տես թողեցին։ Անգամ թիակի համար թողել են։ Մենք թիակի համար նույնիսկ Ծառուկյանին դիմեցինք։ Նամակ գրեցին, բա խնդրում ենք մեր հաշվին, դե դու կարող եք ենթադրենք միտեղ զանգել, ասեն ուղարկեք, մենք փողը կտանք, էլի։ Դե այն պարզ է, չէր պատասխանի։ Այ թիակների համար ես ինչքան լավ երեխեք եմ կորցրել։ Էս վերջում Լիոնայգում վրացիներ եկան, մի հատ շատ լավ երեխա ունեի։ Այն ժամանակ 11 տարեկան էր։ Ուրեմն բաներին ինքը մի քանի անգամ առաջի տեղ էր եկել Հայաստանում, որ վրացիներն եկան լավ լոտկիկով, իրանք կրեցին։ Ինքը մենակ վրացիներ են կրող։ Դուրս եկավ, ասեց ընկեր Վահան, ես էլ չեմ գալի պարապելու։ Այդ գյուղում կա ըմբշամարտի շատ լավ դպրոց։ Այդ ապագա գյուղում։ Ասեց ես գնում եմ Բարբի։ Ասի, բա ափսոս չես կան թողում ես։ Չէ, ասեց, ես դե մնամ ոչ ինչ լոտկա են տալու, ոչ թիակ են տալու։ Ասեց, ես ընդ ծակ տրուսիկով կարամ աշխարհի չեմպիոն դառնամ, բայց դե առանց լոտկից კი տեղ չեմ գրավի։ Որտեղ գույք է հարկավոր։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, որ եկաք, որ ինքը մի քիչ խնդրահարույց հաղորդում եղավ, բայց կարևոր դուք եք լավատես, կարևոր դուք եք ձեր ուժերին հավատում, որ կարող եք անգամ այս տարիքում, եթե լինեն պայմաններ, հնարավորություններ, սերունդներին ուղղորդել դեպի թիավարություն։ Ես հույսս չեմ կդրում, ասում եմ հույսը վերջում է, չեմ հանում։ Հիմա եթե գուցե կլինի, կստանան, որ ապահովեն, հետո սա այնց է, որ պետք է մի քանի տեղ լինի, էլի, մի տեղով չես գա։ Սպորտում ընդհանրապես մասսան է արդյունք տալի։ Եթե վերցնես երկու երեխա, մի երեխա, նրանց ամեն պայմաններ ստեղծես, նրա մեջ այդ էներգիան չի լինի։ Կարող է ոչ մի բան դուրս չի գա։ Դե գաղափարին հավատացողները լինել, մասսայական լինի։ Այո, մասսայական։ Շնորհակալություն այս զրույցի համար, խնդիրների մասին եւ նաեւ ձեր անձի։ Ես էլ եմ շնորհակալ։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի amradio.am կայքում, դիտեք հաղորդումը, բաժանորդագրվեք երկրորդ շնչառության YouTube-ի ալիքին, գտեք մեզ TikTok-ում, Facebook-ում, Instagram-ում, գրեք ձեզ հուզող հարցերի մասին, մենք դրանց անպայման կանդրադառնանք հաջորդիվ։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։